Եթե խոսքը պոպուլիզմի մասին է, Փաշինյանն այս հարցում անգերազանցելի է։ Նա պատրաստ է պոպուլիզմը վերածել ոչ միայն ներքին գործիքի, այլ նաև արտաքին քաղաքականության գործիքի, առանց հետևանքները հաշվարկելու, միայն թե ներսում ծափահարեն ու քվե տան։ Արտաքին քաղաքականությունը, որը պետք է կառուցվի սառը հաշվարկի, երկարաժամկետ շահերի և պետական պատասխանատվության վրա, վերածվում է պահի էմոցիոնալ արձագանքի ու ներքին սպառման համար նախատեսված շոուի։ Սա խրախուսվում է ընտրողի կողմից։ Պուտինի մոտ լավ էլ գազն է։ Պրոբլեմ չունեք։ Շնորհակալ եմ։ Որ այդ գազը չվերցե։ Գնաց։ Ավարտը միշտ որպես կանոն նույնն է լինում։ Ծափահարությունները մարում են, բեմը դատարկվում է, իսկ քաղաքացին գնում է գազ տալու գինը վճարելու։ Վճարում է լուռ, իր անվտանգությամբ, իր հնարավորություններով, երբեմն իր ամենաթանկով։ Եվ հետո նույն մարդը կանգնում է նույն իրականության առաջ ու դժգոհում իր ճակատագրից, չհասկանալով, որ այդ ճակատագրի համահեղինակն ինքն է, ու սպասում է հաջորդ փրկչին, հաջորդ 2031 թվականի հունիսի 7-ին, որ փրկիչները գան ու փրկեն մեզ։